kohrašk na menor <Kide> ughertsneri shark 1 <to> noiembri 2021 tvakan <breakaniously> gortsnel zamanake vorpisi unenas ayn bavarar chapov sireli barekam gutsed duel inz naman ayn martkantsitses ovker sirumen stegtsagortsel yev 1 gaghaparir irakanatsumits myusin en ansnum u lien nor gaghaparnerov Երբեմն ինձ մոտ հետաքրքիր գաղափարներն այնքան շատ են, որ չեմ հասկանում, թե ո՞րը պետք է առաջնահերթ կյանքի կոչեմ եւ ո՞րը թողնեմ հետագայի համար։ Եվ այս ամենի հետ մեկտեղ երբեմն անգամ ժամանակ չի ունում հագիստ նստելու ու պարզապես իմ մտքերի հետ միայնակ մնալու համար։ Ես հավատում եմ, որ մեր լավագույն մտքերը ծնվում են, երբ մենք ոչ ոք չի խանգարում մտածելու երբ մեր միտքը չի շեղվում, երբ մենք ծրված ջենք եւ երբ ի վիճակի ենք նաեւ լսելու, երբեմն մենք պետք է ուղակի ժամանակ գտնենք հանգիստ մնալու համար։ Կարող է թվալ, որ դա պարզապես ժամանակի կորուստ է, բայց իրականում այս դաթար նառողշ դրամաբանության եւ ստեղծագործ երևակայության կարեւոր բաղադրիչն է։ Ես ժամանակ առ ժամանակ հենց այդպես եմ վարվում։ Եվ անկեղծ ասած հենց այս པিসি դաթարի ու լրրության ժամանակներում են ծնվում իմ լավագույն եւ արժանապետ գաղափարները։ Փորձիր ժամանակ եւ հնարավորություն գտնել ինքդ քեզ այդ մենակ մնալու եւ քո ոգեինթացքի մասին խորհդածելու համար։ Մի պահ կանգ առ դաթար վերցրու, որբիսի դեմ առ դեմ հանդիպես ինքդ քեզ եւ նաեւ Աստծուն։ Աստվածաշունչը այս առումով հրաշալի հուշում է մեզ փոխանցում, թե ինչպես կարող ենք գործնականում իրագործել վերահասվածը։ Նման կարևոր հանդիպումը կարող է տեղի ունենալ այն դեպքում, երբ սկսես առանձնանալ աղոթքով խորտածել Աստծո խոսքի շուրջ։ Ընթերցենք մի հատված Աստվածաշնչից։ Հեսու՝ առաջին գլուխ, 8-րդ խոսք այս օրենքի գիրքը ցող չհեռանա քո շուրթերից այլ գիշեր ծերեկ դրա մասին մտածիր որ պիսի պահես եւ կատարես ամենը ինչ որ գրված է դրա մեջ այն ժամանակ ճանապարդ ու հաջող գդարծնես եւ այն ժամանակ հաջողություն կունենաս իսկ ինչու այս օրվանից սկսած ամեն օր ժամանակից այդ ճառանձնասնես 10-15 գրոպե եւ օգտագործես այդ ժամանակը միայն տեր աստծուն լսելու համար։ Պարզապես առանձնացիր նստիր որևէ հանգիստ տեղում, հերոքես շղող իրողություններից եւ փորձիր մնալ ինքդ քեզ հետ եւ քո տեր աստծո հետ նրա ներկայության մեջ։ Գուցե կունենք այքին սենյակում, գուցե այգում կամ մեկ այլ տեղ։ Բացարձակապես կարեւոր չէ թե որտեղ բարձրագույն ծույլտուր, որը ըստի միտ կտնորոկվի Աստծո խոսքի եւ Սուրբ ոգու ներգործության շնորհիվ։ Աստված գիտի, թե ինչպես օգտագործել նրա համար առանձնացած ոճ ժամանակը, երբ միտ կդ ազատ է քեզ շեղող հազարumi հոգսերից եւ պարտականություններից, եթե կանոնավոր կերպով առանձնանաս նրան լսելու համար, ապա շուտով նա կխոսի քեզ հետ։ Իսկ ինչու դա չանել հենց այս օրվանից սկսած հիշիր, որ դու աստծո հրաշքն ես եւ աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու գɑս։ Սիրով եւ աղոթքով Արման Մանուկյան